Հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, ես փորձեմ խոսել առողջապահական տեսանկյունից։ Պատանի առաջնած ինքինը համարվում է մանկաբարձական տեսանկյունից ռիսկի խումբ։ Ոչ հասուն տարիքում հղիությունը և ծննդաբերությունը ավելի բարձրացած ընթացք են ունենում, դրանք էնդոկրին, ոսկրային, մկանային, օրգանիզմի ադապտացման համակարգերի ոչ բարձրացման, օրգանիզմի ֆիզիոլոգիական իմաստով հղիության անպատրաստության արդյունք են։ Վաղ սեռական կյանքը և վաղ ծննդաբերությունը ոչ բավարար գիտելիքները սեռական կյանքի, սեռական ճանապարհը փոխանցող ինֆեկցիաների մասին կարող են ազդեցություն ունենալ կնոջ հետագա գինեկոլոգիական և վերարտադրողական առողջության վրա։ Սակայն առողջապահական տեսանկյունից կարևոր է գնահատել վաղ ամուսնության և ծննդաբերության ազդեցությունը ոչ միայն մոր, այլև երեխայի վրա, նրա ճիշտ խնամքի, սնուցումը և լավագույն շահը ապավելու տեսանկյունից։ Հետացյունները վկայում են, որ մանկական մահացությունների ցուցանիշները, ինչպես և ասեցիք, հակառակ համեմատական է մոր կրթական մակարդակին, ուստի զրկելով դեռահասին կրթության իրավունքից վտանգի տակ է դրվում նաև իր երեխայի առողջությունը։